Ռուբեն ջան, շնորհավոր ծնունդդ։ Մեր լեռների պես միշտ ամուր լինես։ Շատ սիրելի ընկեր ու ուսուցիչ Ռուբեն ջան, շնորհավորում եմ ծնունդդ։ Բացի Հայաստանում սիրողական աստղագիտության մշակույթը հիմնադրելուց, դու նաև շատ ուրիշ պրոյեկտներ ես նախագծել, որոնք կոչված են հայոց պետականության ու հասարակության կայացմանն ու զարգացմանը։ Ես ցանկանում եմ, որ քո բոլոր գաղափարները ու նպատակները իրագործվեն և դու տեսնես դրանց պտուղները։ Շնորհավոր Ռուբեն ջան։ Սիրելի պարոն Բունացյան, ի սրտե շնորհավորում եմ ձեր ծննդյան տարեդարձի արդիվ։ Ցանկանում եմ ձեզ քաջ առողջություն, սեր և միշտ լինեք շրջապատված մեր նման լավ և բարի մարդկանցով։ Ցանկանում եմ, որ ձեր մշակույթային գործունեությունը միշտ ամենալայն տարածումը գտնի մեր քաղաքում և մեր երկրում։ Թող բոլորը ձեզանով հպարտանան և ձեր գործը լինի անմահ։ Սիրով, ձեր սիրելի Դավիթ։ Ռուբեն ջան, շնորհավորում եմ ձեր ծննդյան տարեդարձը։ Ցանկանում եմ, որ ձեր տարիները լինեն նաև ձեր հարստությունը, ինչպես նաև ցանկանում եմ, որ այն բարիությունը, որը դուք սփրում եք ձեր շրջապատող մարդկանց վրա, նաև անդրադառնա հենց ձեզ վրա։ Եվ կուզենայի հավելել, որ ձեր ջանքերի շնորհիվ հայաստանյան աստղագիտության առարկայի դասագրքերի բովանդակությունը էլ ավելի ընդլայնվի և հարստանա։ Շնորհավորում եմ եւս մեկ անգամ։ Մեր շատ սիրելի պարոն Բունյացյան, շնորհավորում ենք ձեզ ծննդյան տոնի կապակցությամբ, մաղթում ենք, որ հնարավորինս երկար տարիներ լինեք մեր կողքին, եւ դրա համար նաեւ մաղթում ենք, որ լինեք առողջ։ Դուք մարդ եք, ով մեր քաղաքը, մեր երկիրը գունավորում է իր անհատականությամբ։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք միշտ ձեր մեջ կրեք արվեստը եւ միշտ թող ձեր հայացքը ուղված լինի երկնքին։ Շնորհավոր։